Իհարկե միշտ խոսքը գնում է թե այդ իշխանափոխությունը ինչպես պետք է իրականացվի, դրա մասին էլ ենք մենք խոսել ընդհանուր ժողովում եւ վերլուծվել են անցած 3 շարժումները ընդդիմադիր, որոնց առանցքում եղել է գիտեք դաշնակցությունը, բայց բնականաբար ընդհանուր ժողովում էլ կա այս դժգոհությունը, որ մենք մեր նպատակին չենք հասել։ Այս գիտակցումը կա, կատարել ենք ինչ որ հնարավոր է, բայց ընդհանուր ժողովը խնդիրը դրել, որ ավելի ամբողջական վերլուծել այդ ամբողջ ընթացքը ընդդիմադիր շարժումների եւ առավել ճշգրիտ որոշումներ կայացնել, դաս քաղելով իհարկե այդ անցած փորձը ունենալով, որ հնարավոր լինի իշխանափոխությունն իրականացնել։ Իշխանափոխության համար մենք ունենք մեր պատկերացումները, որը եթե կարճ ձևակերպեմ հետեւյալն է, որ մենք ունենք կարիք անհրաժեշտ ակտիվության եւ մասնակցության պատրաստ ցուցարարների կազմակերպված ներկայության։ Այսինքն մեզ պետք է ոչ միայն ընդհանուր թիվ մասնակցության, այլ պետք է ակտիվության եւ վճռականության պատրաստ մի իսկապես կազմակերպված մասնակցություն, որը հնարավորություն կտա շարունակական զանգվածային անհնազանդության գործողություններ կազմակերպել, դրանք ինքնանպատակ չպետք է լինեն այդ գործողությունները, դա պետք է հասունացնի ժողովրդի անմիջական իշխանության իրացումը, որի մասին անընդհատ այս իշխանությունները խոսում են, որ իրանք ժողովրդով են եկել, գիտենք, որ փողոցով են եկել, բայց դա ներկայացնում են որպես ժողովրդի անմիջական իշխանության իրացման process։ Հիմա այո, դա հնարավոր է իրականացնել, ժողովուրդը իշխանության տերը ժողովուրդն է, միակ կրողը իշխանության ժողովուրդն է, եւ եթե այն ճանապարհները, որոնք այսօրվա իշխանությունները փակում են, ականջները փակել են, որպեսզի չլսեն այն դժգոհությունը, որ այսօր գոյություն ունի, ժողովուրդը իրավունք ունի իր անմիջական իշխանությանը տեր կանգնել եւ դա ցույց տալ հրապարակավ։ Եվ ինչու ոչ նաեւ խորհրդարանում ունենալով իր աջակցությունը խորհրդարան գումարած հրապարակ, փողոց հրապարակային շարժում, դրա համար անհրաժեշտ է զանգվածային անհնազանդության գործողությունների շարունակական իրականացում, որպեսզի պարզ դառնա, որ այլևս գործող իշխանությունները մնացել են շենքերում, իրական իշխանությունը, որի հետ այսօր մեր ժողովուրդը համաձայն է, այո, գտնվում է շետ շենքերից դուրս։ Եվ այս իրավիճակը փոխելու համար բնականաբար առաջանալու է կոնկրետ խնդիր այս իշխանություններին հեռացնելու։ Եվ սրա այս գործի մեջ է պետք այսօր ընդգրկվել եւ այս գործը առաջ տանել հնարավորինս արդյունավետ եղանակով։ Ես ինչպես ասացի, իհարկե միայն Հայաստանի մասին չի խոսվել ընդհանուր ժողովում, խոսվել է նաեւ Սփյուռքի արչեւ կանգնած մարտահրավերների մասին, որտեղ մենք այսօր ոչ միայն ունենք այս ռազմաքաղաքական, աշխարհաքաղաքական նաեւ այս իրավիճակի հետ կապված Հայաստանի Հանրապետության կենսունակության հարց, ունենք նաեւ մեր համայնքների կենսունակության հարց։ Այսօր ամեն ինչ արել են Սփյուռքը պառակտելու ուղղությամբ, դասական, ավանդական կառույցները փլուզելու ուղղությամբ, որ իբրև թե ավելի զարգացնեն Սփյուռքը։ Հիշում եք, չէ՞, որ իրենք եկան, առաջի բանը որ ասում էին, մինչև հիմա դասական պատկերացում եղել է այն, որ մենք պետք է զբաղվենք Սփյուռքում հայապահպանության խնդրով։ Դա շատ քիչ խնդիր է, փոքր ծավալի խնդիր է, մենք պետք է հայկական Սփյուռքի զարգացման մասին խոսենք, ոչ թե պահպանման մասին։ Պարզ դարձավ, որ այս իշխանությունները, երբ որ խոսում են զարգացման մասին, իրականում այն ինչ որ կա քանդելու մասին են խոսում։ Այդպես եղավ թե Հայաստանի պարագան, թե Արցախի պարագան, հիմա նույնը իրանք Սփյուռքում են այդ գործը կատարել, գեղեցիկ հնչեղ ինչ որ հայտարարությունների տակ քողարկելով իրենց կազմահանդման քաղաքականությունը։ Եվ սա այսօր իրականություն է դարձել
եւ 30-ից ավել երկրներ գիտեք ներկայացված են եղել մեր ընդհանուր ժողովում եւ նաեւ շրջան առ շրջան քննարկվել է նաեւ շրջաններում եղած իրավիճակը, Սփյուռքի ընդհանրապես կացությունը եւ այսօրվա այն մարտահրավերները, որով մեր համայնքների առջեւ կանգնած են։ Եվ այս առումով ես ուզում եմ խոսքը փոխանցել ինգեր Հակոբ Բագրատունուն, որ այս խնդիրներին ավելի մանրամասն կանդրադառնա եւ նաեւ 1-2 կարեւոր փոխանցում կատարենք, որպեսզի պարզ դառնա, վստահ եմ այդ հարցը ձեր մոտ կարող է առաջանալ։ Ընկեր Դավիթ Իշխանյանի պարագան, գիտեք, մեր ընկերը բանտարկված է Ադրբեջանի բանտերում, այսօր գտնվում է եւ նաեւ ունենք նաեւ լուրեր, որ իր առողջական վիճակի հետ կապված խնդիրներ կա։ Իհարկե մենք ամբողջական առանձին նաեւ հարցադրում ունեինք եւ դրա հետ կապված նաեւ որոշակի վճռական որոշումների ընթացքի մեջ ենք կապված մեր ռազմագերիների ազատման խնդրի հետ, որը մեր գլխավոր հարցերից մեկն է լինելու եւ մեր հայդատի գրասենյակը մեր բոլոր կառույցները ամեն ինչ անելու են, որպեսզի օր առաջ մեր ռազմագերիները վերադարձվեն եւ այս առումով մենք ունենք իրավական, քաղաքական, հարաբերական նաեւ աշխատանքի բաժանում մեր մեջ, որ մեր բոլոր կառույցները լինի Հայաստանում, թե Սփյուռքում, պետք է սա առաջնահերթ խնդիր դիտեն մեր օրակարգի վրա բերված։ Դավիթ Իշխանյանի հետ կապված ընդհանուր ժողովը առանձին որոշում է կայացրել եւ որոշումը հետեւյալն է, որ Դավիթ Իշխանյանը պահպանում է իր անդամության կարգավիճակը բյուրոյի մեջ եւ մեր ընկերը երբ ազատության մեջ լինի վերադառնա, նա պետքա համալրի բյուրոյի կազմը։ Այսինքն դա միաձայնությամբ որոշված, մինչև անգամ նոր բյուրոյի ընտրության հարցի օրակարգ մտնելը, այս հարցը միաձայնությամբ որոշված է, Դավիթ Իշխանյանը պահպանում է բյուրոյի անդամի իր կարգավիճակը։ Եվ Արցախի կառույցը նույնպես մենք պահպանում ենք, գիտեք, Արցախը կենտրոնական կոմիտե էր եւ այս ամեն ինչից հետո մեր կառույցի հիմնական մասը բնականաբար տեղափոխվել է ամբողջությամբ գրեթե Հայաստան եւ որպեսզի կարեւորենք նաեւ մեր հանձնառությունը Արցախահայության հավաքական վերադարձի իրավունքը հետապնդելու առումով մենք առաջին հերթին պահպանելով մեր կառույցը որպես այդպիսին, նաև նպատակ ունենք ամեն ինչ անել, որպեսզի Արցախի սուբյեկտայնությունը պահպանվի ընդհանրապես Հայաստանում, այն ղեկավարությունը, որ Արցախի ժողովուրդը իր ազատ կամքով ձևավորել է, այդ ղեկավարությունը այսօր վտարանդի կարգավիճակում է Հայաստանում է, բայց այդ ղեկավարությունը եւ այն ինստիտուտները, որոնք Արցախը ունեցել է, որպես անկախ պետություն այդ ինստիտուտները պահպանելու խնդիր ունենք եւ մենք մեր կողմից բնականաբար մեր իսկ ինստիտուտը, որը Արցախի կենտրոնական կոմիտեն է եւ մեր ընկերները Արցախի կառույցի իրենք պետք է պահպանեն իրենց կարգավիճակը։ Այո, եւ իհարկե մեր կառույցները